Լիբանանի Հիզբոլլա շարժումը պատրաստ է հավանական բոլոր սցենարներին, այդ թվում պատերազմի աշխարհագրության ընդլայնմանը, բայց առայժմ Իսրայելին պատերազմ չի հայտարարում։ Հիզբոլլահի առաջնորդ Հասան Նասրալան Իսրայել-Համաս պատերազմի մեկնարկից ի վեր առաջին ելույթում Գազայում կատարվողի համար մեղադրել է Միացյալ Նահանգներին. Դուք ամերիկացիներդ կարող եք կանգնեցնել Գազայի դեմ այս ագրեսիան, որովհետև սա ձեր ագրեսիան է։ Ով ցանկանում է կանխել տարածաշրջանային պատերազմը եւ իմ խոսքն ուղված է ամերիկացիներին, պետք է արագ դադարեցնի ագրեսիան Գազայի դեմ։ Հրադադար չէ, բայց մարդասիրական դադարի ամերիկյան կոչը Իսրայելը մերժեց։ Պատերազմի ընթացքում Թել Ավիվ կատարած արդեն երրորդ այցին Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, թե հավատում է, որ մարդասիրական դադարը կարող է կարևոր մեխանիզմ լինել խաղաղ բնակիչներին պաշտպանելու համար, միաժամանակ հնարավորություն տալով Իսրայելին հասնել Համասին հաղթելու իր նպատակներին։ Մեր քննարկումներում բարձրացվել են մի շարք օրինական հարցեր, այդ թվում ինչպես օգտագործել ցանկացած դաթար մարդասիրական օգնությունն առավելագույնի հասցնելու համար, ինչպես դաթարը կապել պատանների ազատ արձակման հետ, ինչպես ապահովել, որ Համասը չօգտագործի այդ դաթարները կամ պայմանավորվածությունները ի շահ իրեն։ Սրանք հարցեր են, որոնք մենք պետք է շտապ լուծենք, եւ կարծում ենք, որ դրանք կարող են լուծվել։ Բայց Իսրայելի վարչապետն ավելի ուշ ելույթով վերահաստատեց դիրքորոշումը, ռազմական գործողություններում որևէ դադար չի լինի, քանի դեռ Համասին չեն ոչնչացրել ու ազատել բոլոր պատանդներին։ Մենք կանգ չենք առնի, քանի դեռ չենք հաղթել։ Գազայում Իսրայելի գործողությունները դատապարտող Թուրքիայի նախագահը լրագրողներին ասել է, ջնջում է Նեթանյահուին իր կյանքից։ Նաթանյահուն այլևս այն մեկը չէ, ում հետ մենք կարող ենք խոսել։ Մենք նրան ջնջեցինք եւ դեն նետեցինք։ Գազայի հյուսիսում Իսրայելի ցամաքային գործողությունը շարունակվում է նույն ինտենսիվությամբ։ Միացյալ Նահանգների տվյալներով մոտ 400 000 խաղաղ բնակիչ դեռ չի հեռացել ռազմական գործողությունների թեշկետից։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։